Դիտեք, առաջին ալիք Ամերիկայի հեռուստակոնտենտը։ Բաժանորդագրվեք առաջին ալիք Ամերիկայի YouTube-յան ալիքին։ First Channel America. Եթերում թույլ օղակն է։ Այսօրվա խաղի 8 մասնակիցներից յուրաքանչյուրը հնարավորություն ունի վաստակելու մինչև 2 միլիոն դրամ։ Նրանք իրար չեն ճանաչում, բայց եթե ուզում են խոշոր գումար տուն տանել, պետք է ամուր թիմ դառնան։ Նրանցից 7-ը այստեղից կհեռանա դատարկաձեռն, քանի որ յուրաքանչյուր փուլում մենք հրաժեշտ կտանք 1 մասնակցի։ Նրան, ում թիմը կհամարի թույլ օղակ։ Ահա, այսօրվա թիմը։ Աննա, 30 տարեկան, Երևան լրագրող։ Սերգո, 33 տարեկան, Վաղարշապատ, բժիշկ ռուսկաբան։ Մարիամ, 29 տարեկան, Երևան, մանկական անեսթեզիոլոգ, ռեանիմատոլոգ։ Արսեն, 52 տարեկան, Հրազդան, տնտեսագետ։ Դավիթ, 27 տարեկան, Երևան, միջազգայնագետ։ Մոնիկա, 36 տարեկան, Աբովյան, քաղաքագետ։ Արտակ, 37 տարեկան, Արտաշատ, ուսուցիչ։ Համլետ, 21 տարեկան, Գյումրի, ուսանող։ Այժմ խաղի կանոնների մասին։ Յուրաքանչյուր փուլում սահմանված ժամանակի ընթացքում դուք կարող եք մինչև 250,000 դրամ վաստակել։ Ամենաարագ տարբերակը 8 ճիշտ պատասխանից կազմված շղթա ձևավորելն ու գումարը բանկ ուղարկելն է։ Եթե սխալ պատասխանեք հարցին, դուք կընդհատեք ճիշտ պատասխանների շղթան և կկորցնեք թիմի կուտակած գումարը։ Սակայն, եթե ասցնեք ասել բանկ, ձեր անունը լսելուց հետո, բայց մինչև հարցի հնչելը, դուք կպահպանեք գումարը, բայց այդ դեպքում արդեն հարցերի շղթան կսկսեք զրոյից։ Հիշեք, յուրաքանչյուր փուլում դուք կվաստակեք այնքան գումար, որքան կարողացել եք կուտակել տվյալ փուլի ընթացքում։ Վերջում կունենաք այնքան գումար, որքան կարողացել եք կուտակել բոլոր փուլերի ընթացքում։ Առաջին փուլի համար դուք ունեք 2.5 րոպե ժամանակ, և մենք խաղը կսկսենք այն մասնակցից, ում անունը այբենական կարգով առաջինն է։ Դա դուք եք, Աննա։ Եվ այսպես սկսում ենք թույլ օղակ խաղը։ Ժամանակ։ Աննա, ընդունված ավանդույթի համաձայն սովորաբար քանի օր հետո են իրենց գործունեությունն ամփոփում բարձրաստիճան պաշտոնյաները։ 7 Ոչ, 100 Սերգո, ինչպես են կոչվում կրծքի խորոշում գտնվող շնչառության օրգանները։ Թոքեր։ Ճիշտ է։ Մարիամ, սահմանադրական թե բացարձակ միապետություններ են Սաուդյան Արաբիան և Բրունեյը։ Բացարձակ։ Ճիշտ է։ Արսեն, ինչ գույնի է Շրեկը համանուն մուլտֆիլմում։ Կանաչ։ Ճիշտ է։ Դավիթ, բանկ։ 4 տարանի որ բարով են կոչվում հեթանոսների հոգևոր սպասավորները։ Ճիշտ է։ Մոնիկա, 5-րդ դարի կեսերին տեղի ունեցած որ ճակատամարտի մասին Ղևոն Դալիշանը բանաստեղծություն ունի։ Պաս։ Ավարայր։ Արտակ, հայերենում որ հոլովն է պատասխանում ինչից ումից հարցերին։ Չգիտեմ։ Բացառական։ Համլետ, ինչպես է կոչվում տարվա 1/12-րդ մասը։ Ամիս։ Ճիշտ է։ Աննա, Ջիմ Քերիի և Քեմերոն Դիասի մասնակցությամբ որ ֆիլմում է բանկային աշխատակիցը սուպերհերոս դառնում։ Չգիտեմ։ Դիմակ։ Սերգո, որ երկրում է ստեղծվել հիպիական շարժումը։ Միացյալ Նահանգներ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ճիշտ է։ Մարիամ, ֆուտբոլում անգլերեն որ երատար հապավումով է կոչվում մրցավարներին տեսաօգնության համակարգը։ Չգիտեմ։ Վար։ Արսեն, որ քաղաքն է ավելի քան 18 տարի ղեկավարել Յուրի Լուշկովը։ Մոսկվա։ Ճիշտ է։ Դավիթ, Սերվանտեսի որ գրական հերոսի զինակիրն էր Սանչո Պանսան։ Դոն Կիխոտ։ Դոն Կիշոտ, ճիշտ է։ Մոնիկա, բանկ, որ մրգի անգլերեն անվանումից է իր անունը ստացել գրեյպֆրուտը։ Նարինջ։ Ոչ, խաղող։ Արտակ, տարվա որ եղանակին են լույս աշխարհ եկել Խեցգետնի կենդանակերպի տակ ծնվածները։ Ամար։ Ճիշտ է։ Համլետ, Թումանյանի որ հեքիաթում էր պառավը կտրել աղվեսի պոչը։ Պոչատ աղվես։ Ճիշտ է։ Աննա, 4 տարանի որ բարով են հայերենում անվանում մոր եղբորը։ Քերի։ Ճիշտ է։ Սերգո, ասիական որ երկրում է ստեղծվել մաջոնգ խաղը։ Չինաստան։ Ճիշտ է։ Մարիամ, բանկ, որ արշավանքներից երրորդին է մասնակցել Ռիչարդ Արուծասիրտը։
Խաչակրաց։ Ճիշտ է։ Արսեն, որ գետի ավազանին է պատկանում Հայաստանի գետերի մեծ մասը։ Արաքս։ Ճիշտ է։ Դավիթ, բանկ։ Եվրոպայի որ մայրաքաղաքում կարելի է այցելել Ֆրեդերիկ Շոպենի թանգարան։ Ժամանակն ավարտվեց եւ դուք չեք հասցնում պատասխանել։ Ճիշտ պատասխանն է Վարշավա։ Առաջին փուլ եւ արդյունքը տպավորիչ չես համարի։ Դուք վաստակել եք 80,000 դրամ, հնարավոր 250,000-ից։ Ով բարի նախանձով կհետևի խաղը շարունակողներին։ Ում են ժամեր հարկավոր ճիշտ պատասխանի համար։ Ժամանակն է պարզելու, թե ով է ամենաթույլ օղակը։ Առաջին փուլում Սերգոն եւ Արսենը երեքական ճիշտ պատասխան են տվել։ Սակայն հաշվարկման լրացուցիչ ցուցանիշով Սերգոն ուժեղ օղակն է, թույլ օղակը Մոնիկան է։ Երկու հարց, երկու սխալ պատասխան։ Ով կհեռանա առաջին քվեարկությունից հետո։ Քվեարկությունն ավարտված է։ Ժամանակն է պարզել, թե ով է ձեր կարծիքով ամենաթույլ օղակը։ Մոնիկա։ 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 Աննա։ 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 Դավիթ, մասնագիտությամբ ով եք, հիշեցնեք։ Չազգանյագետ։ Աշխատում եք մասնագիտությամբ։ Հարցաթերթիկում նշել էիք, որ զոդիակասեր եք։ Ինչ ասել է զոդիակասեր։ Վերջին 4 տարիներին հետաքրքրվում եմ հայտի մարդկանց նշանները, ուսումնասիրում եմ զուտ ուղակի ակադեմիական հետաքրքրություն որպես։ Իսկ այսօրվա համար աստղերը ինչ են հուշում, հաղթելու եք։ Անակնկալա, չեմ ուզում դեռ բացահայտեմ։ Այսինքն գիտեք, բայց դեռ չեք ուզում բացահայտել։ Ինչ որ արմավ, այո։ Հետաքրքիր է։ Ինչու Մոնիկան։ Շղթանքը տրվեց։ Միայն դրա համար Մոնիկայից ուզում եք ազատվել։ Հումարը բնականաբար կարևոր է։ Աննա, դրագրող եք։ Այո։ 100 օրվա մասին հարցին սխալ պատասխանեցիք։ Համառացել էի։ Հարցաթերթիկում նշել էիք, որ խաղին մասնակցելու նպատակներից մեկն էլ հայտնի դառնալն է։ Հիմա չեք ափսոսում, որ 100 օրվա մասին հարցով հայտնի դարձաք։ Ուսամուիշ հարցերով հայտնի կդառնամ։ Ինչու եք ընտրել Մոնիկային։ Ինչպես ես նկատեցի, 3 հարց տրվեց, 3-ին էլ չպատասխանեց։ Գուցե հուզված էր, 2 հարցի է սխալ պատասխանել։ Գուցե։ Իսկ դուք չեք հուզվում։ Հուզվում եմ։ Մոնիկա, սա ձեզ համար կարճ զբոսանք էր։ Դուք ամենաթույլ օղակն եք։ Հաջողություն։ Ընդհանուր առմամբ համամիտ եմ իհարկե, որովհետև այսպես ասած բախտս չբերեց ու այնպիսի հարցեր ինձ բաժին հասան, որոնք իրականում բարդ էին ու ոչ իմ պրոֆիլին վերաբերող։ Կարծում եմ Դավիթն է դուրս գալու, առաջնայտ իր հուզմունքը կարծում իրեն խանգարում է։ Փուլ երկրորդ։ Եվ այս պահի դրությամբ դուք վաստակել եք ընդամենը 80,000 դրամ, հնարավոր 250,000-ից։ Խաղում մնացել է 7 մասնակից եւ այս փուլում մենք ձեր խաղաժամանակը կկրճատենք 10 վայրկյանով։ Իսկ խաղը կշարունակենք նախորդ փուլի ամենաուժեղ օղակից։ Դա դուք եք, Սերգո։ Եվ այսպես խաղում ենք թույլ օղակ։ Ժամանակ։ Սերգո, որ նշանավոր բառն են իտալացներն արտաբերում որպես պրոնտո կամ ճապոնացները մոսի-մոսի։ Քոզի-քոզի։ Ալո։ Մարիամ, հայկական որ ֆիլմում է հնչում մուզիկան չզբաղվել պոլիտիկա արտահայտությունը։ Նվագախմբի տղաները։ Ճիշտ է։ Արսեն, որ քաղաքում են անցկացվելու 2024 թվականի ամառային օլիմպիական խաղերը։ Փարիզ։ Ճիշտ է։ Դավիթ, Պետրոս Դուրյանի հայտնի բանաստեղծությունում որ ջրային տարածքի հետ է մենախոսությունը։ Ինչու՞ լճակ։ Ճիշտ է։ Արտակ, արաբական որ երկիրն է ավելի քան 40 տարի ղեկավարել Մուամար Քադաֆին։ Լիբիա։ Ճիշտ է։ Համլետ, երկու ձեռքը թե երկու ոտքը հավասարապես օգտագործելու ունակությամբ օժտված մարդիկ են կոչվում ամբիդեքստեր։ Երկու ձեռքը։ Ճիշտ է։ Աննա, բանկ։ Հողի տակ գտնվող բույսի որ վեգետատիվ օրգանի հիմնական ֆունկցիաներից է բույսը հողին ամրացնելը։ Արմատ։ Ճիշտ է։ Սերգո, հայոց որ թագավորի մասին է հայկական ազգային դասական առաջին օպերան։ Արշակ երկրորդ։ Ճիշտ է։ Մարիամ, երրատար որ բարով է կոչվում հեղուկների համար նախատեսված գլանաձև նեղ վզով ապակե անոթը։
չգիտեմ։ Շիշ։ Արսեն, Ռուսաստանի եւ որ պետության սահմանն է աշխարհում ամենաերկար չընդհատվող ցամաքային սահմանը։ Չինաստան, Ղազախստան։ Դավիթ, հայ որ բրոնզկամարտիկ անունն է կրելու Չարբախում կառուցվող մարզական դպրոցը։ Վիկտոր Արչինյան։ Ոչ, Արթուր Աբราհամ։ Արտակ, 4 տարանի որ բարով է կոչվում Փաթիլների տեսքով մթնոլորտային տեղումը։ Յուն։ Ճիշտ է։ Համլետ, ինչ երկրաչափական տեսք ունի ԱՄՆ նախագահների աշխատասենյակը։ Հնգանկյուն։ Ոչ, օվալ, օվալաձև։ Աննա, Վայոց ձորի մարզի անվան մեջ մեծատարով թե փոքրատարով է գրվում ձոր բառը։ Մեծատար։ Ոչ, փոքրատար։ Սերգո, Ամուր պատյանով որ սողունի հետ են համեմատում մարդուն նրա դանդաղաշարժությունը շեշտելու համար։ Կրիա, ճիշտ է։ Մարիամ, ինչպես է կոչվում մարդու եւ կենդանիների մարմնում արյան շրջանառության կենտրոնական օրգանը։ Սիրտ։ Ճիշտ է։ Արսեն, բանկ։ Ում դիմակն է կրում վեր նշանակում է Վենդետա ֆիլմի գլխավոր հերոսը։ Ժամանակը սպառվեց եւ դուք չհասցրեցիք պատասխանել։ Ճիշտ պատասխանն է Guy Fawkes։ Այս փուլում դուք էլի չհասակ 250,000-ին, վաստակել եք ընդամենը 90,000 դրամ։ Ով է անգործության մատնվել։ Ում ընդհանուր օղակից կկտրի թիմը։ Ժամանակն է պարզելու, թե ով է ամենաթույլ օղակը։ Երկրորդ փուլի ուժեղ օղակը Արտակն է։ Ըստ վիճակագրության թույլ օղակը Համլետն է, ում հետ թիմը չի ցանկանա շարունակել խաղը։ Քվեարկությունն ավարտված է։ Այժմ պարզենք, թե ով է ձեր կարծիքով ամենաթույլ օղակը։ Արսեն։ Աննա։ Համլետ։ Աննա։ Արտակ։ Աննա։ Մարիամ։ Մարիամ, ծանոթանանք ձեզ հետ։ Մանկական անեսթեզիոլոգ եք։ Այո։ Մանկության երազանք էր այդ մասնագիտությունը, թե… Այո, հենց մանկական անեսթեզիոլոգը չէ, բայց բժշկը մանկության երազանք էր։ Ինչու Համլետը։ Իմ տպավորությունը երկու փուլերից, գումարային տպավորությունը թերևս, որ Համլետը թույլ է խաղացել, օբյեկտիվ թվեր չեմ հիշում, ով քանի հարցի է ճիշտ պատասխանել։ Ճիշտ է, Համլետը ամենաթույլն էր։ Հարցաթերթիկում լրացրել եք, որ սիրում եք մարդկանց դերերով բաշխել, աղթողի դերում կտայեք ես խաղում։ Որպեսզի ոչ մեկին չնեղացնեմ կամ ինքնագովություն չթվա, կարծում եմ կենտրոնում գտնվող 3 մասնակիցներից մեկն է լինելու հաղթող։ Իսկ դուք ինչպեսի դեր եք ձեզ հատկացնում։ Կենտրոնին մոտ։ Եվ նույնը ամեն փուլում մեկ ու մեկին ստիպված եք լինելու նեղացնել։ Սերգո, բժիշկների ինտերակցիայում ձեզ լավ եք զգում։ Շատ։ Իսկ եթե հաջորդ փուլում ստիպված լինեք քվեարկել Մարիամին հեռացնելու համար։ Բոլորս էլ հաջորդ փուլերին ստիպված ենք որևէ մեկին քվեարկել։ Հարցաթերթիկում նշել էիք, որ ալարկոտ եք եւ պերֆեկցիոնիստ։ Այո։ Ինչպես է դրսևորվում, թե մեկը, թե մյուսը։ Պլանները եւ նպատակները կազմում եմ, հասնում եմ իդեալականի մտովի, բայց հետո ալարում եմ այդ իրագործը։ Բայց հիմա խաղում դեռ ալարկոտության դրսևորում չենք նկատում։ Պատասխանատու օրա, պատասխանատու հանդիպում է եւ բնականաբար այստեղ միայն ինձանից կախված չէ եւ ես պետք է ամեն ինչ անեմ թիմի համար։ Ունեք ինտելեկտուալ խաղերի մասնակցության փորձ, ցակիցներին արժանի համարում եք հիմա։ Այո, միանշանակ։ Ինչ եք կարծում, կհասնեք եզրափակիչ։ Ես ապագա պլաններ սովոր չեմ կազմել։ Ես չեմ ասում պլաններ կազմեք, ես ասում եմ ինչ եք կարծում։ Դրագրող Աննա, այսօր հարցերը մենք ենք տալիս, որոնց պատասխանները դուք չունեք։ Դուք ամենաթույլ օղակն եք։ Հաջողություն։ Երկրորդ փուլում ավելի շատ էր հուզմունքը, դրա պատճառով ամենապարզ հարցերը ինչ կարեց պատասխանել։ Ամենամեծ բանկը այս փուլում ես էի դրել, դա մա կարծում եմ կարելի էր մի հարցներ էլ։ Փուլ երրորդ եւ բանկում ընդամենը 170,000 դրամ է, չնայած կարող է լինել արդեն 500,000։ Խաղում մնացել է 6 մասնակից եւ մենք այս փուլում եւս 10 վայրկյան կկրճատենք ձեր խաղաժամանակը եւ խաղը կշարունակենք նախորդ փուլի ամենաուժեղ օղակից, դա դուք եք Արտակ։ Շարունակում ենք խաղալ թույլ օղակ։ Ժամանակ։ Արտակ, ըստ Աստվածաշնչի, ով էր Ադամի եւ Եվայի ավակ որդին։ Աբելը։ Ոչ, Կայենը։ Համլետ,
Որ գետի վրա է տեղի ունենում Օքսֆորդի եւ Քեմբրիջի համալսարանների թիմերի ամենամյա թիավարության մրցույթը։ Օքս, ոչ Թեմզա։ Սերգո, խորհրդային որ ռոք խումբը Արյան խմբի մասին երգունի։ Կինո։ Ճիշտ է։ Մարիամ, որն է հայոց այբուբենի 10-րդ տառը։ Հաժա։ Ճիշտ է։ Արսեն, Շիկամորուս թե կարճահասակ մակարոնով է հայտնի ֆրանկական պետության թագավոր Պիպինը։ Շիկամորուս։ Կարճահասակ։ Դավիթ, Հայաստանի որ նախկին նախագահն է Խաչակիրները եւ հայերը աշխատության հեղինակ։ Լևոնտ Պետրոսյան։ Ճիշտ է։ Արտակ, հունական դիցաբանության որ աստծուն է համապատասխանում Էտրուսկյան Ապոլոն։ Արևի։ Ապոլոն։ Համլետ, որ դարում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում վերածվել ստրկությունը։ 19-րդ։ Ճիշտ է։ Սերգո, հարավ-ամերիկյան որ երկրի տարածքում է գտնվում Ատակամա անապատը։ Չիլի։ Ճիշտ է։ Մարիամ, ինչ հապավումով է հայտնի ԱՄՆ օդագնացության եւ դիեզերական տարածության հետազոտությունների ազգային գործակալությունը։ ՆԱՍԱ։ Ճիշտ է։ Արսեն, հունարեն որ բարով է կոչվում հակուսները ցեցից պաշտպանելու համար նախատեսված սուր հոտով սպիտակ նյութը։ Չգիտե։ Նավթալին։ Դավիթ, Ջեյմս Քեմերոնի որ ֆիլմում են գլխավոր դերերում հանդես եկել Լեոնարդո Դիկապրիոն եւ Քեյթ Ուինսլետը։ Տիտանիկ։ Ճիշտ է։ Արտակ, անգլիական բալլադների որ հերոսն էր գողանում հարուստներից եւ բաժանում աղքատներին։ Չգիտեմ։ Ռոբին Հուդ։ Համլետ, հայ որ մարշալի հուշարձանն է գտնվում Հայաստանի ամերիկյան համալսարանի հարևանությամբ։ Բաղրամյան։ Ճիշտ է, Օվանես Բաղրամյան։ Սերգո, քարատար որ բարով է կոչվում օրգանիզմի համար քայքայիչ կամ սպանիչ ազդեցություն ունեցող նյութը։ Լերի։ Թույն։ Մարիամ, ինչ նոր բար կարելի է կազմել թույն բարի բոլոր տարրերով։ Ճիշտ է։ Բան։ Ժամանակն ավարտվեց եւ դուք հասցրեցիք պատասխանել։ 250,000-ը թիմի համար շարունակում է մնալ անհասանելի։ Դուք կարողացաք այս փուլում վաստակել ընդամենը 20,000 դրամ։ Ո՞վ է սխալ խաչմերուկում հայտնվել։ Ո՞ւմ է թիմը պատասխանատու համարում թույլ խաղի համար։ Ժամանակն է պարզել, թե ո՞վ է ամենաթույլ օղակը։ Երրորդ փուլում ուժեղ օղակը Մարիամն է։ Նա 3 հարցին էլ ճիշտ է պատասխանել։ Արտակը հակառակ ցուցանիշն ունի։ Բոլոր 3 հարցերին սխալ պատասխան է տվել։ Նա թույլ օղակն է։ Ինչ որոշում կկայացնի թիմը։ Քվեարկությունն ավարտված է։ Ժամանակն է պարզել, թե ով է ձեր կարծիքով ամենաթույլ օղակը։ Արտակ։ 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 Դավիթ։ Արսեն։ Համլետ, բժշկականի ուսանող եք։ Այո։ Որ կուրսում եք։ 3-րդ։ Ինչ մասնագիտացում եք ընտրելու։ Ընդհանուր բժշկություն, ավելի կոնկրետ կարող եմ որոշել 3 տարուց։ Թիմում 2 բժիշկների ներկայությունը չի կաշկանդում որևէ կերպ։ Ընդհակառակը ավելի խրախուսում է ինչ-որ առումով։ Ոգևորում է։ Այո։ Գիտեք, որ խաղի ժամանակ սխալները ներելի են, բայց բժշկության մեջ ոչ։ Այո։ Ուսով եմ դա երբեք չեք մոռանում։ Ինչու Արսենը։ Ինչքան հիշում եմ, 2 հարցի չպատասխանեց։ Ճիշտ եք հիշում։ Հա, ասեմ ավելին։ Արսենը բանկի մեջ գումարներ ներդրեց այս փուլում, բայց ամեն դեպքում որոշեցիք դա իջնել։ Ղազախստանը պետք է որպես տնտեսագետ աշխարհագրեթ կարծում եմ։ Արսեն, մասնագիտությամբ տնտեսագետ էի։ Այո։ Համլետի վերջին նախադասությունը կարձականքեք։ Չէ, ես հարգում եմ յակարտիկ։ Ինչի համար եք որոշել մասնակցել խաղին։ Ինտրիգ, հետաքրքրություն։ Եթե հաղթեք, գումարը ինչպես եք պատրաստվում ծախսել։ Անկեղծ ասած, դեռևս չեմ էլ որոշել։ Չեք որոշել։ Իսկ ձեզ եզրափակում տեսնում եք։ Ինչու՞ չէ։ Այո։ Ո՞ւմ եք ուզեի խաղալ, եթե ընտրելու հնարավորություն լիներ։ Ուզեի խաղալ հզորի հետ, լավի հետ։ Արդեն տեսնում եք ով է։ Չեմ արտակի։ Ինչու արտակը։ Ես ու արտակը երկուսս էլ թույլ ենք, ես փուլում ինձ գրել չի կարող։ Աշխարհագրության ուսուցիչ Արտակ, դիցաբանություն, կրոն, գրականություն։ 3 հարց, 3 սխալ պատասխան։ Դուք ամենաթույլ օղակն եք։ Հաջողություն։
աստվածաշնչյան հարցին իմանալ ու սխալ պատասխանել իսի շեմների, ու դրան հաջորդեց մյուս երկու հարցերի սխալ պատասխանը, այո, այս փուլում ամենաթույլ օղակն է, կարծում եմ Սերգոն կարող է հաղթել, եթե արդար գնա։ Փուլ 4-րդ եւ բանկում ընդամենը 190,000 դրամ է, չնայած արդեն կարող էր լինել 750,000։ Խաղում մնացել են ընդամենը 5 մասնակից եւ այս փուլում եւս ձեր խաղաժամանակից կկրճատենք 10 վայրկյան։ Խաղը կշարունակենք նախորդ փուլի ամենաուժեղ օղակի հետ։ Դա դուք եք, Մարիամ։ Շարունակում ենք խաղալ թույլ օղակ։ Ժամանակ։ Մարիամ, Կոնան Դոյլի ո՞ր գրական հերոսն էր ապրում Baker Street 221B հասցեում։ Շերլոք Հոլմս։ Ճիշտ է։ Արսեն, ինչպես է հայերենում կոչվում 366 օր ունեցող տարի։ Նահանջ։ Ճիշտ է։ Դավիթ։ Բանկ։ Որն է հայերենում Ջ տառով սկսվող միակ քիմիական տարրը։ Հարցը կկրկնեք։ Որն է հայերենում Ջ տառով սկսվող միակ քիմիական տարրը։ Չգիտեմ։ Ջրացին։ Համլետ։ Տեղանքի թե մարզական պարագայի պատվին է անվանումը ստացել բադմինտոն մարզաձևը։ Թե քաղաքի։ Տեղանքի։ Սերգո, խորհրդային ո՞ր ֆիլմում է սիրավեպ սկսվում տնօրեն Գալուգինայի եւ աշխատակից Նովոսելցևի միջև։ Սուժեբնի ռոման։ Ծառայողական սիրավեպ, ճիշտ է։ Մարիամ, ինչպես է կոչվում կար անելու ժամանակ մատի ծայրին հագցվող մետաղի հարմարանքը։ Մատնոց։ Ճիշտ է։ Արսեն։ Բանկ։ Ինչ խոսքի մաս են why of hey բարերը։ Ձայնարկություն։ Ձայնարկություն, ճիշտ է։ Դավիթ։ Բանկ։ Խորհրդային ո՞ր գրողի եւ բարդի վերջին կինն է եղել Մարինա Վլադին։ Ո՞ր գրողի։ Խորհրդային ո՞ր գրողի եւ բարդի վերջին կինն է եղել Մարինա Վլադին։ Սորժենիցին։ Ոչ, Վլադիմիր Վիսոցկի։ Համլետ, ո՞ր երկրի ամենահին բուհերից է Պրինստոնի համալսարանը։ Անգլիա։ Ոչ, Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Սերգո, հայկական դիցարանի ո՞ր աստվածուհուն են կոչել սնուցող մայր եւ ոսկե մատը։ Անահիտ։ Ճիշտ է։ Մարիամ, ո՞ր մարզաձևում է հանդես եկել երբևէ մենամար չպարտված Ռոքի Մարչիանոն։ Բոքս։ Բրոնզկամար, ճիշտ է։ Արսեն, ասացվածքի համաձայն ո՞ր կենթանին է զույգ ոտքով թակարդն ընկնում։ Աղվեսը։ Ճիշտ է։ Դավիթ։ Բանկ։ Ո՞ր արհեստական ջրանցքով են միանում կարմիր եւ միջերկրական ծովերը։ Սուեսի։ Ճիշտ է։ Համլետ։ Ամերիկացի ո՞ր գրողի վեպի հիման վրա է նկարահանվել համանուն կանաչ մղոն ֆիլմը։ Հեմինգուեյ։ Ստիվեն Քինգ։ Սերգո։ Միստադերյան։ Ժամանակն ավարտվում է եւ ես չեմ հասցնում ավարտել հարցը։ Այս փուլում դու կարողացաք բանկ ուղարկել ընդամենը 45,000 դրամ, հնարավոր 250,000-ից։ Ով խաղին միայն տնից պետք է հետևի։ Ում խոսքերը գործերի հետ չեն համընկնում։ Ժամանակն է պարզել, թե ով է ամենաթույլ օղակը։ 4-րդ փուլում Մարիամն ու Արսենը երեքական ճիշտ պատասխան են տվել, սակայն Արսենը նաև գումար է բանկ ուղարկել։ Նա ուժեղ օղակն է։ Թույլ օղակն այս անգամ Համլետն է։ Նա բոլոր հարցերին սխալ է պատասխանել։ Արդյոք մասնակիցներն առաջնորդվում են տվյալ փուլի վիճակագրությամբ։ Քվեարկությունն ավարտված է։ Ժամանակն է պարզել, թե ով է ձեր կարծիքով ամենաթույլ օղակը։ Դավիթ։ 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 Համլետ։ Դավիթ։ Արսեն, նկատում եք արդյոք, որ տպավորությունը թե բժիշկները համախմբվել են եւ փորձում են գերակայություն ստանալ թիմի մեջ։ Ոչ, չեմ նկատում, ավելի շատ նկատում եմ, որ ամեն ինչ նորմալ ընթացք ունի։ Իսկ բժիշկներից վախենում եք առասարակ։ Վախենում։ Ոչ։ Ինչու Դավիթը։ Ընդհանուր խաղի ընթացքում Դավիթը լավ ներկայացավ, ուղղակի խոճապը ես նկատում եմ, որ չի վերացել մոտիկ։ Գուցե հաջորդ փորին ավելի լավ թերապետեր իրեն։ Ամեն դեպքում դա ձեր որոշումն է։ Մարիամ, դուք ինչ կասեք։ Բժիշկներով կարծես կուրթի մեծ ձևավորում, ես տպավորություն եմ, եթե այդպես չի։ Շատ ուրախ եմ դրա կապակցությամբ, որ դպրիշները պետք է միշտ թիմային աշխատանք ունենան եւ մասնագիտության մեջ եւ կյանքում։ Իսկ ինչ վերաբերում է Դավիթի անունը գրելուն, ընդհանուր առմամբ կարծում եմ Դավիթը ինտելեկտուալ եւ ուժեղ խաղացող է, բայց համաձայն եմ Արսենի հետ, որ ուզմունքը թույլ չի տալիս իրականացնել
շղթայի փոխանցումը։ Բայց ուզմունքը չի խանգարում Դավիթին ձեզնից բոլորից շատ գումար ուղարկել բանկ։ Եվ հենց դա էլ կարծում եմ խանգարում է ավելի մեծ գումար վաստակելուն, որովհետև երկու կամ մեկ երկու քայլից արդեն Դավիթը բանկ է տեղադրում գումարը։ Ինչև հիմա ինքն է կարողացել գումարները ուղարկել բանկ։ Բժիշկ Սերգո, դուք ինչ կասեք։ Դավիթը ավելի շատ կենտրոնանում է բանկ ասելու, քան հարցերին ճիշտ պատասխանելու վրա եւ դա խանգարում է թիմին։ Ինչ խոսք, Դավիթը շատ ուժեղ խաղացող է, բայց հուզմունքը տենց էլ չանցավ Դավիթի մոտ։ Տեսնենք վերջում ով կգնա բանկ գումարի հետևից։ Դավիթ, Բուշ կոալիցիան եւ Արսենը վիրահատական միջամտությամբ հերացրեցին ձեզ։ Դուք ամենաթույլ օղակն եք։ Հաջողություն։ Անձնապես իմ խաղից դժգոհ եմ, իսկ ընդհանուր խաղի ընթացքից ու պրոցեսից շատ գոհ եմ, նոր լիցքեր ստացա, հետաքրքիր փորձառություն, լավագույն խաղացողը իմ կարծիքով Մարիամը, թող հաղթի ուժեղագույնը լավագույնը։ Փուլ 5-րդ, եւ այս պահի դրությամբ դուք բանկում ունեք ընդամենը 235,000 դրամ, չնայած արդեն կարող եք ունենալ 1 միլիոն։ Խաղում մնացել է 4 մասնակից եւ այս փուլում եւս մենք 10 վայրկյանով կկրճատենք ձեր խաղաժամանակը։ Խաղը կշարունակենք նախորդ փուլի ամենաուժեղ օղակից, եւ դա դուք եք Արսեն։ Շարունակում ենք խաղալ թույլ օղակ։ Ժամանակ։ Արսեն, քանի խոշոր կղզիների վրա է գտնվում Նոր Զելանդիա պետությունը։ 2 Ճիշտ է։ Համլետ, Հայաստանի որ կառույցն է հաճախ անվանվում նաեւ գլխավոր դրամատուն։ Կենտրոնական բանկ։ Ճիշտ է։ Սերգո, 3 տարանի որ բարով է հայերենում կոչվում բարձրյալ ուժերին մատուցվող նվիրաբերությունը։ Զոհ։ Ճիշտ է։ Մարիամ։ Բանկ։ Որ ամսին է Հայաստանում ավարտվում կանանց ոչ պաշտոնական միամսյակը։ Ապրիլին։ Ճիշտ է։ Արսեն, որ երկիրն է ներկայացնում Եվրատեսիլում հաղթած լորդի խումբը։ Շվեդիա։ Ֆինլանդիա։ Համլետ, որ մայրցամաքից են գրականության ասպարեզում Նոբելյան մրցանակի արժանացած Վոլե Շոինկան եւ Ջոն Կուձեն։ Եվրասիա։ Ոչ, Աֆրիկա։ Սերգո, ըստ հունական դիցաբանության, ինչ կենթանիներ գողացավ Հերակլեսը Դիոմեդես արքայից։ Ձիեր։ Ճիշտ է։ Մարիամ, որ երկրում է 30 տարից ավելի անցկացվում կինոտավր փառատոնը։ Իտալիա։ Ոչ, Ռուսաստան։ Արսեն, Երևանյան որ զբոսայգում է գտնվում Մայր Հայաստան հուշահամալիրը։ Հաղթանակ։ Ճիշտ է։ Համրետ, ինչ է ֆուտբոլիստ Արտավազ Քարամյանի երկվորյակ եղբոր անունը։ Չգիտեմ։ Արման։ Սերգո, կենթանու անունից ծագող համակարգչային որ սարքն է կիրառվում էկրանի գրաֆիկական պատկերների հեռակառավարման համար։ Մկնիկ։ Ճիշտ է։ Մարիամ, որ կայսրության վերջին տիրակալն էր Թեոդոսիոս առաջին մեծը։ Հոմյական։ Ճիշտ է։ Արսեն, Հայաստանի որ անկախ պետական մարմնի պաշտոնական կայքն է Elections.am։ Ընտրական հանձնաժողով։ Կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Ճիշտ է։ Համլետ, եւ պետություն բանկ։ Ժամանակը սպառվեց։ Թվացյալ ուժեղ քարյակը վաստակեց ընդամենը 20,000 դրամ, հնարավոր 250,000-ից։ Ով է չորրորդ ավելորդը, ում հաջողության անիվն է հակառակ ուղղությամբ պատտվում։ Ժամանակն է պարզել, թե ով է ամենաթույլ օղակը։ Խաղում երկրորդ անգամ ուժեղ օղակը Սերգոն է։ Նա բոլոր հարցերին ճիշտ է պատասխանել։ Թույլ օղակը երկրորդ փուլն անընդ մեջ Համլետն է, ում դեմ կքվյարկի թիմը։ Քվյարկությունն ավարտված է։ Ժամանակն է պարզել, թե ով է ձեր կարծիքով ամենաթույլ օղակը։ Համլետ։ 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 Արսեն։ Մարիամ, պոտենցիալ բժշկից ամեն դեպքում որոշեցիք ազատվել։ Որ սխալի համար չներեցիք Համլետին։ Կոնկրետ սխալ չէ, ընդհանուր խաղի սկզբից մինչև հիմա իմ կարծիքով այս 4-ից ամենաթույլը Համլետն է խաղացել, իսկ բժշկության ոլորտում կարծում եմ ինքը կհասնի մեծ հաջողությունների եւ մաղթում եմ իրեն ամենալավը։ Իսկ ում հետ կուզեիք խաղալ եզրափակչում, եթե հայտնվեք։ Սերգոյի մասնագիտությունը կապ չունի։ Կաշխատենք այդպես չմտածել։
Սերգո, ձեր որոշման մասին ինչ կասեք։ Օբյեկտիվորեն մեր քարյակից Համլետը մի քիչ ավելի թույլ էր։ Արսենն ու Մարիամը բավականին ուժեղ խաղացողներ են եւ այս փուլում իրանք շատ ավ խաղացին։ Հաշվի առնելով Համլետի տարիքը, վատ չի դա, այո։ Համլետ, երեք բժիշկը չափազանց շատ է մեկ խաղում։ Դուք ամենաթույլ օղակն եք։ Հաջողություն։ Դեկտոր հնարավոր է վերջում Արսենին հերացնեին։ Ամեն դեպքում մի փոքր հույս կա։ Ամեն ինչ անկանխատեսելի է։ Փուլ 6-րդ։ Եվ այս պահի դրությամբ դուք բանկում ունեք ընդամենը 255,000, չնայած կարող եք արդեն ունենալ 1,250,000 դրամ։ Խաղում մնաց 3 մասնակից եւ այս փուլում եւս մենք ձեր ժամանակը կկրճատենք 10 վայրկյանով։ Իսկ խաղը կշարունակենք նախորդ փուլի ամենաուժեղ օղակից։ Դա դուք եք, Սերգո։ Եվ այսպես Սերգո, Մարիամ, Արսեն, շարունակում ենք խաղալ թույլ օղակ։ Ժամանակ։ Սերգո, որ կենթանու արուն է կոչվում նար։ Ուխտ։ Ճիշտ է։ Մարիամ, ինչ կարճ անունով է նաև հայտնի եղել ռազմական պետական գործիչ Դրաստամատ Կանայանը։ Դրո։ Ճիշտ է։ Արսեն, որը ֆուտբոլիստն է Instagram-ում հետևորդների թվով համաշխարհային առաջատարը։ Ռոնալդո։ Ճիշտ է։ Սերգո, Բանկ։ Ասիական որ երկիրն է անդամակցում մեծ յոթնյակի խմբին։ Ճապոնիա։ Ճիշտ է։ Մարիամ, որ ամսին է Հայաստանում նշվում սահմանադրության օրը։ Սեպտեմբեր։ Ոչ, հուլիս։ Արսեն, ամերիկացի որ ֆանտաստ գրողն է մշակել ռոբոտաշինության 3 կանոնները։ Չգիտեմ։ Այզեկ Ազիմով։ Սերգո, որ հապավումով է հայտի ԽՍՀՄ-ում 1920-1930-ական թվականներին իրականացված նոր տնտեսական քաղաքականությունը։ Նեբ։ Ճիշտ է։ Մարիամ, խորհրդային որ մուլտֆիլմում են շունը, կատուն, ավանակը եւ ակլորը որոշում երաժիշտ դառնալ։ Ռամենյան երաժիշտն է։ Ճիշտ է։ Արսեն, Բանկ։ Ինչ բեմական կանոնով է հայտնի ամերիկացի երգչուհի Լուիզա Չիկոնը։ Մադոնա։ Ճիշտ է։ Սերգո, ինչպես է կոչվում կոտորակի այն թիվը, որը ցույց է տալիս, թե քանի մասի է բաժանված միավորը։ Հայտարար։ Ճիշտ է։ Մարիամ, ում կենսագրության մոտիվներով է նկարահանվել հայկական ճանապարհ դեպի Կրկես ֆիլմը։ Լեոնիդ Ենգիբարյան։ Ճիշտ է։ Արսեն, 3 տարանի որ բառով է կոչվում երաժշտության տակ մարմնի ներդաշնակ շարժումների ամբողջությունը։ Պար։ Ճիշտ է։ Սերգո, համակարգչային հայտնի խաղում ում է փորձում փրկել Մարիոն։ Գեղեցկուհուն։ Ոչ, արքայադիստերը։ Մարիամ, ժամանակը սպառվեց եւ ես չեմ հասցնում կարդալ հաջորդ հարցը։ Այս փուլում թվացյալ լավագույն երյակը վաստակեց ընդամենը 70,000 դրամ, հնարավոր 250,000-ից։ Ո՞վ չի տեղավորվում այս խաղի սցենարի մեջ, ում ավելորդ ինքնավստահությունը չար կատակ խաղաց իր հետ։ Ժամանակն է պարզել, թե ով է ամենաթույլ օղակը։ Ուժեղ օղակը կրկին Սերգոն է։ Մարիամն ու Արսենը հավասար թվով ճիշտ եւ սխալ պատասխաններ են տվել։ Սակայն Արսենը նաեւ գումար է ուղարկել Բանկ։ Ուստի թույլ օղակը Մարիամն է, ում հետ եզրափակչում կցանկանան խաղալ մասնակիցները։ Քվեարկությունն ավարտված է։ Այժմ պարզենք, թե ով է ձեր կարծիքով ամենաթույլ օղակը։ Արսեն։ Արսեն։ Մարիամ։ Պաստորեն, ես ճիշտ եմ մտածում, որ բժիշկներով համախմբվել եք եւ որոշել եք եզրափակիչ հասնել երկուսով։ Եթե ուրիշ պատճառ կա, խնդրեմ։ Ամենևին ոչ։ Ուղղակի այս փուլում ես ու Արսենը հավասարապես թույլ խաղացինք եւ իմ համար ամոթ էր հուլիսը չպատասխանելը, բայց բնականաբար իմ անունը չեմ կարող գրել։ Ոչ, հավասարապես թույլ չխաղացիք։ Միջակայությամբ դուք եք այս փուլի թույլ օղակը, որովհետև Արսենը հասցրեց գումար ուղարկել Բանկ, իսկ դուք ոչ։ Սերգո։ Ընդհանուր առմամբ ամբողջ խաղի կտրվածքով Արսենը եւ Մարիամը շատ լավ խաղացին եւ գրեթե հավասար խաղացին։ Դժվար էր իմ ընտրությունը, բայց միշտ հետաքրքիր է բժշկական եզրափակիչը։ Արսեն, ըստ բժիշկների դեղատոմսի դուք այլևս անելիք չունեք։ Դուք ամենաթույլ օղակն եք։ Հաջողություն։ Ես մի քիչ սпасնեի ավելի ընդհանրացում, բայց չէ։
ամեն ինչ նորմալ էր։ Սերգոն լավ խաղացող էր, ուղղակի պարզ մաթեմատիկական հաշվարկով ես դուրս եկա։ Միանշանակ Սերգոն դառնա հաղթող, որտեղ ամբողջ խաղի ընթացքում ինքը իր գիտելիքներով ավելի հզոր էր, քան Մարիամը։ Փուլ 7-րդ։ Եվ մինչ այս պահը դու կարողացել եք վաստակել ընդամենը 325,000 դրամ։ Չնայած կարող էիք արդեն ունենալ 1.5 միլիոն դրամ։ Խաղում մնացել է երկու մասնակից եւ այս փուլում մենք կկրկնապատկենք այն գումարը, որը դուք կկարողանաք վաստակել, եւ դա կգումարենք ձեր նախորդ բոլոր փուլերի ընթացքում վաստակած գումարին։ Բայց այժմ եւս դուք ունեք 10 վայրկյանով պակաս խաղաժամանակ։ Դուք 5 միլիոն վաստակելու իրական հնարավորություն ունեք։ Աշխատեք օգտագործել այդ հնարավորությունը։ Խաղը շարունակենք նախորդ փուլի ամենաուժեղ օղակից, դա կրկին դուք եք Սերգոն։ Եվ այսպես շարունակում ենք խաղալ թույլ օղակ։ Ժամանակ։ Սերգո, Վրաստանում Վարդերի հեղափոխությունից հետո ո՞ր նախագահը հեռացվեց իշխանությունից։ Շևարնաձե։ Ճիշտ է։ Մարիամ, եւ ուխտերի ընտանիքին պատկանող հարավամերիկյան բեռնակիր կենդանի եւ բուդդայական վանական։ Լամա։ Ճիշտ է։ Սերգո, ինչպես է կոչվում մարդու մատների ծայրին եղջերային կազմությամբ բարակ կիսաթափանցիկ շերտը։ Եղունգ։ Ճիշտ է։ Մարիամ, որն է միջազգայնորեն ճանաչված միակ պետությունը, որը չի անդամակցում ՄԱԿ-ին։ Հայաստան։ Ոչ, Վատիկան։ Սերգո, միջնադարյան Հայաստանում եւ Բյուզանդիայում ո՞ր շարժման հիմնադիրն է եղել Սմբատ Զարեհավանցին։ Թոնդրակյան։ Ճիշտ է։ Մարիամ, քանի ետարկա վայրեջք բառում։ Չկա։ Ճիշտ է։ Սերգո, որ պետության օրհներգի երաժշտության հեղինակն է Շմուել Կոհենը։ Կանադա։ Ոչ, Իսրայել։ Մարիամ, հունարեն որ բառով է կոչվում առանց ապացույցի ընդունվող դրույթը, որն ուրիշ դրույթների համար իբրև ելակետ է ծառայում։ Թեզիս։ Ոչ, աքսիոմ։ Սերգո, Բոմարշեի որ հերոսի պատվին է անվանումը ստացել Ֆրանսիայի ամենահին օրաթերթը։ Ֆիգարո։ Ճիշտ է։ Մարիամ, SpaceX ընկերության հիմնադիր ո՞ր գործարարին է Time ամսագիրը 2021-ին ճանաչել տարվա մարտ։ Իլոն Մասկ։ Ճիշտ է։ Բանկ։ Սերգո, իտալացի աշխարհահռչակ ո՞ր դիզայներն է սպանվել Մայամի Բիչում։ Վերսաչե։ Ճիշտ է, Ջանի Վերսաչե։ Մարիամ, ԱՄՆ միջազգային ժամանակն ավարտվեց եւ ես չկարողացա ավարտել հարցը։ Խաղի թերևս լավագույն զույգը կարողացա վաստակել ընդամենը 10,000 դրամ, հնարավոր 250,000-ից։ Մենք միևնույնն է այդ գումարը կկրկնապատկենք եւ կավելացնենք նախորդ փուլերում ձեր վաստակած գումարին։ Այժմ դուք բանկում ունեք կուտակած 345,000 դրամ, բայց այդ գումարը բաժին կհասնի ձեզնից միայն մեկին։ Դուք հերթով կպատասխանեք 5 հարցի, կհաղթի նա, ով ավելի շատ ճիշտ պատասխաններ կտա։ Կանոնները չափազանց պարզ են։ Եթե յուրաքանչյուրիդ համար հնչած 5 հարցից հետո ոչ ոքի լինի, մենք մեկական հարցով կշարունակենք խաղ այնքան, մինչև կպարզվի հաղթողը։ Եվ այսպես Սերգո, Մարիամ, խաղում ենք թույլ օղակ։ Սերգո, որպես նախորդ փուլի ամենաուժեղ օղակ, դուք եք ընտրում, թե ով է սկսելու խաղը։ Կսկսեմ ես։ Սերգո, որ երգչի համար է Էլիզաբետ Թեյլորը առաջինն օգտագործել փոփ երաժշտության արքա եզրույթը, ինչից հետո այն արագ շրջանառության մեջ է մտել։ Մայքլ Ջեքսոն։ Ճիշտ է։ Մարիամ, Beatles խմբի որ մասնակցի հետ է Մայքլ Ջեքսոնը կատարել Say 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 համաշխարհային դարձած հիթը։ Ջոն Լենոն։ Ոչ, Փոլ Մակարտնի։ Սերգո, Շվեյցարիայում ռետո ռոմաներենից, գերմաներենից եւ իտալերենից բացի որ լեզուն պետական կարգավիճակ ունի։ Ֆրանսերեն։ Ճիշտ է։ Մարիամ, լատիներենից որ լեզու է աստվածաշունչը թարգմանել Մարտին Լյութերը։ Անգլերեն։ Ոչ, գերմաներեն։ Սերգո, 18-րդ դարում ապրած որ ամերիկացին է զբաղեցնում Մայքլ Լի Լենինգի 100 մեծագույն զորահրամանատարները գրքի առաջին հորիզոնականը։ Ջորջ Վաշինգտոն։ Ճիշտ է։ Մարիամ, եթե իմաստ սխալ պատասխանեք հարցին, դուք կպարտվեք։ Կարակասում ծնված որ անձն է զբաղեցնում ամերիկացի զինվորական Մայքլ Լի Լենինգի 100 մեծագույն զորահրամանատարները գրքի 12-րդ հորիզոնականը։ Նորից կարդակարծը։ Կարակասում ծնված որ անձն է զբաղեցնում ամերիկացի զինվորական Մայքլ Լի Լենինգի 100 մեծագույն զորահրամանատարները գրքի 12-րդ հորիզոնականը։ Չե Գևարա։ Ոչ, Սիմոն Բոլիվար։
Սերգո, դուք այսօրվա խաղի ամենաուժեղ օղակն եք եւ վաստակում եք 345,000 դրամ։ Մարիամ, դուք հեռանում եք դատարկաձեռը։ Եթերում փուլ օղակն էր։ Սա ընդհանրը խաղ է։ Կհանդիպենք։ Պարտություն չեմ համարի, քանի որ ավելի կարևոր էր խաղի ընթացքը եւ ի վերջո Սերգոն շատ ուժեղ մասնակից էր եւ հպարտանում եմ ինձանով, որ իր հետ հասել եմ վերջին փուլին։ Ամեն դեպքում դուրս եկած ոչ մի մասնակիցի համար կարծում եմ սա պարտություն չէր։ Անկեղծ ասած, հաղթանակի մասին երբեք չեմ մտածել եւ միակ նպատակ խաղից հաճույք ստանալն էր եւ առաջինը դուրս չգալը։ Դիտեք առաջին ալիք Ամերիկայի հեռուստակոնտենտը։ Բաժանորդագրվեք առաջին ալիք Ամերիկայի YouTube-յան ալիքին First Channel America։